Լսեք, մենք առաջարկել էինք, որպեսզի համապատասխան պաշտոնատար անձինք ազգային անվտանգության ծառայության, պաշտպանության նախարարության, արտաքին գործերի նախարարության, դատախազության եւ մարդու իրավունքների պաշտպանի գան եւ ներկայացնեն իրադրությունը, իրավիճակը եւ այդ իրավիճակից դուրս գալու համապատասխան, ասենք իրենց առաջարկությունները. Այսօրվա իշխանությունները ասում են, որ առաջի դեմքերով են ցանկանում ներկայանալ եւ համադրման խնդիր կա, որովհետեւ տարբեր պատճառներով բացակայողներ կան։ Մենք առաջարկել էինք, որ քանի որ այսօր ազգային ժողովում հարց ու պատասխանի օր է, ասենք 16:30 հարց ու պատասխանը պետք է լինի, դրանից առաջ միևնույն է, առաջի դեմքերը պետք է գան։ Դրանից առաջ, ասենք 14:00-ին հավաքվենք եւ այդ քննարկումը իրականացնենք, բայց այսօր մենք տեղեկություն ստացանք, որ էլի նորից համադրման խնդիր կա, իրենք առաջարկում են, որ վերջնական համադրումը իրականացնենք, կարծում եմ, որ այսօր չի լինի, թե երբ կլինի, ես չգիտեմ, սա ասենք աշխատանքի կազմակերպման խնդիր է եւ որոշումների ընդունման, այսպես արագության խնդիր է, եւ ես կարծում եմ, որ այս իշխանության մոտ այդ որոշումների ընդունման արագությունը, իրադրության արագ գնահատականը եւ որոշումները ընդունելը միշտ էլ կաղացել է եւ այսօր էլ կաղում է։ Պարոն Օհանյան, ըստ ես ի՞նչն է պատճառը, որ ԱԱԾ-ն տարածած հաղորդագրության մեջ Գորիս Կապան ճանապարհահատվածին առնչվող ադրբեջանական տեղանուններ օգտագործել, ինչպես ավելի վաղ նաեւ Փաշինյանը կառավարության նիստում։ Ինչի մասին է սա վկայում, ի՞նչ նպատակով է այդպես նշվում։ Դե գիտեք, ես կարծում եմ, որ նախ եւ առաջ դրա մեջ կարող է թաքնված պահ լինել, այսինքն իրենք ենթադրում են, որ այդ տարածքները սահմանազատումից, սահմանագծումից հետո անցնելու են ադրբեջանցիներին, թե ինչ իրավապայմանագրային հենքի վրա դա պետք է իրականացվի եւ ինչ, ասենք, իրադրության գնահատման արդյունքում պետք է իրականացվի, ես չեմ հասկանում, եթե տեսել եք, ասենք, մեր իշխանությունները, իրենց արտահայտությունները, մեր ադրբեջանական տեղանունները անընդհատ ներկայացում են հանրությանը, ասում են, ի հակառակը դրան Ադրբեջանի ղեկավարությունը փորձում է մեր հայկական բնակավայրերը ադրբեջանական, այսպես, անուններով ներկայացնել, սա հերթական ճնշման շարունակությունն է Ադրբեջանի ղեկավարության կողմից Հայաստանի ղեկավարության նկատմամբ։ Իհարկե, պատերազմում գրած պարտությունից հետո այս ճնշումները, այս սադրանքները միշտ էլ շարունակական են լինել։ Պարոն Օհանյան, թեմայի շրջանը հատուկ է դա անում, պարոն Օհանյան, որպեսզի հանրությանը պատրաստի, հա, այդ տարածքները հանձնել։ Հայկական կողմի ներկայացուցիչները առաջի դեմքերը որ գային, մենք հարցնեինք այդ քննարկումների ժամանակ, մենք կհասկանայինք, մեզ թվում է, թե հատուկ է արվում։ Օրինակ ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հարցերում մշտական հանձնաժողովի նախագահի կարծիքով այդպես է ազգային անվտանգության ծառայությունը արել ադրբեջանական տեղանուններն օգտագործել է, որովհետև սովետական քարտեզներով այդ տարածքը իրենցն է։ Եվ պարոն Հայնյան, չի՞ ասում, որ դե յուրը արդեն այնտեղ որտեղ ադրբեջանցիները կանգնած են, դա ադրբեջանի տարածքն է։ Տեսեք, եթե խոսենք եւ սկսենք պատերազմում կրած պարտությունից հետո իրադարձությունները ինչպես են զարգացել, նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ ասված է, որ հակամարտող պատերազմող կողմերը պետք է կանգնեն այնտեղ, որտեղ որ պատերազմն ավարտված է, եւ պետք է հանձնվեն համապատասխան տարածքներ Արցախից, դուք գիտեք որ տարածքներն են՝ Քաշաթաղ, Քարվաճար, Ակնա եւ նաեւ այսպես հարավային գոտում ընկած շրջաններից։ Սա հասկանալի է, եթե մի կողմից վերլուծենք, բայց մյուս կողմից անհասկանալի է, որ այն տարածքները, որոնք որ ռազմավարական նշանակություն ունեն, հետագա, ասենք, խաղաղության պայմանագրի կնքումից հետո իրական սահմանազատման եւ սահմանագծման անցնելու ժամանակ խնդիրներ են առաջանալու, առանց որևիցե մի կրակոցի հանձնել ադրբեջանցիներին, սա մեր համար իհարկե անհասկանալի է։ Ինչ է նշանակում խորհրդային միության քարտեզ, ինչ է նշանակում տարբեր այլ քարտեզներ, որոնք են դրանց իրավական հիմքերը, որտեղ են այդ քարտեզները ճանաչվել, որևիցե մեկը
Այսպես պարզ կերպով հանրության այսօր չի ներկայացնում եւ մենք ունենք բազմաթիվ ուրեմն պատմաբաններ, իրավագետներ, որոնց համար պայմանա իրավագրական հենքը, պատմական իրավագրությունը անչափ կարևոր է, որ շատ շատերը ապացուցում են, որ այդ տարածքները եղել են հայկական եւ խորհրդային միության ժամանակ այսպիսի ճնշումների ընթացքում անցել են ադրբեջանցիներին։ Այսինքն պետք էր կանգնել այնտեղ, որտեղ որ պատերազմը ավարտվել է։ Եվ ես մեկ անգամ չէ, որ կրկնել եմ, եւ այսօր էլ ուզում եմ կրկնել, որ այնտեղ, որտեղ առանց որևիցե մի հենքի, առանց որևիցե մի, ասենք, կոնկրետ իրավական փաստաթղթի դիրքերը անցել են ադրբեջանցիներին, եթե հետագայում իրական սահմանազատման, սահմանագծման աշխատանքներից հետո մենք հասկանանք, որ դա հայկական է, շատ դժվար է լինելու ադրբեջանցիներին այդ սահմաններից, այդ դիրքերից հետ շպրտել։ Բայց Շուռնուխի մի հատված որոտանի արդեն իսկ հանձնել։ Ես նկատի ունեմ եւ ռազմավարական բարձրունքները, ես նկատի ունեմ եւ Գորիս-Կապան ճանապարհի այդ հատվածները, որտեղ որ ադրբեջանցիները այսօր արդեն ոստիկանական հենակետեր են տեղադրել եւ բավականին լուրջ խնդիրներ է առաջացել ոչ միայն անվտանգային առումով, այլ նաեւ տնտեսական առումով։ Տեսեք, ինչ է այսօր այնտեղ կատարվում, ին վերջին տեղեկությունները, որ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիները իրենց մեծ մեքենաները որ անցնում են, ստուգումներ են անցնում Հայաստանի Հանրապետության սահմանում, սահմանային մաքսակետում, այնուհետև ադրբեջանցիների մոտ, այնուհետև նաև եթե տարանցիկ ճանապարհով են անցնում, հետագայում անցնելով Վրաստան կամ այլ, Վրաստանի Հանրապետության սահման, դրանց կանգնեցնելու ստուգման պահին բավականին կուտակումներ են լինում, այսինքն հայկական մեքենաները կանգնում են, գիտեք չէ, որ վերնափոխադրող այդ մեծ մեքենաները ունեն բավականին մեծ գաբարիտներ եւ ճանապարհները փակվում են, կուտակումներ են տեղի ունենում եւ խափանվում է այդ ճանապարհի, այսպես բնականոն շահագործման ընթացքը։ Ել չեմ ասում, որ այսօր արդեն մեր գործընկերները ասում են, որ դիտարկվում են նոր շինարարական աշխատանքներ ճանապարհների այլ հատվածներում եւ պլյուս ճանապարհի այդ հատվածում, որտեղ որ ոստիկանական անցագետ են տեղադրել ադրբեջանական, կուտակումներ կան եւ ոստիկանական զորքերի եւ դրանց հետեւում շինարարական որոշակի աշխատանքներ են իրականացնում եւ այդ հատվածում դուք իմացաք, որ ասենք թուրք-ադրբեջանական զորավարժություններ են անցկացվում։ Դա խոսում է նրա մասին, որ այդ ճանապարհահատվածը մեր եւ այդ սահմանային հատվածը մեր ուշադրության կենտրոնում պետք է լինի, որ ցանկացած ժամանակ, ցանկացած պահին կարող է լինել նաեւ սադրանք։